Ja nie wiem, czy to jest tylko sosna. Czy to jest tylko sosna? Մարիա մաղախինը ասում. Ստավջի, ստավջի. Եկյալ երեխայութեն է մկրտություն, մկրտի հանուն հոր, և որդ հով, և որդ հույս էր հով, գնյալ արամպը Քրիստոսի ծարայութեն է մեղաց, ընդունի զորտեգրություն հորը եկնավորի, ինել ժարանգակից Քրիստոսի և տաճարող հույս էր հով. Լաչար, Ва, вестрей. Вот так держите. Хорошо, теперь я сам тут не ара. Ура, макой, ты сорье вортво. Анжара барбехо, и вештен, ай сорбехо. Ոգյաս գոծով որնյո։ Յուղանուշանում Հիսուսի Քրիստոսի, հեզյանի վերակով կնիկ եկնավոր բարդի վացն ապատում։ Կնիկը սանում Հիսուսի Քրիստոսի, կսավոր ես ձեզ աչսքո։ Հոծումը սրպության, երութիկ ես ինսելություն, աստվածային պատվիրանաշխատը։ Կնիկը սանում Հիսուսի Քրիստոսի, երութիկ ես հոտանուշության, Կնիկը սանում Հիսուսի Քրիստոսի, երութիկ ես պահպանություն բերանով, և դուր նամու շրթանցքով։ Կնիկը սանում Հիսուսի Քրիստոսի, երութիկ ես պատճառ բարեգործության, ամենայն արաքինի գործ Կնիկ սաստվածայի շիտ և աստատես էիք ես և ոկե հորդ ես չունի կորիքով։ Կնիկ ես հանում Հիսուսի։